Շնորհակալ եմ շատ։ Հարգելի ներկաներ, ի՞նչն է մեր այսօրվա այցի նպատակը։ Մեր այսօրվա այցի նպատակը զրույցն է, զրուցելը ձեզ հետ, որովհետև մենք բոլորս անցել ենք շատ դաժան մի փորձության միջով, և պետք է օգնենք իրար, կիսվենք իրար հետ, որպեսզի կարողանանք վերականգնել հույսը, որպեսզի կարողանանք վերականգնել հավատը, որպեսզի կարողանանք վերականգնել վստահությունը ապագայի նկատմամբ։ Առաջին հարցի իհարկե, որին պետք է պատասխան տրվի, հետևյալն է. ինչու ընկան մեր նահատակները, հանուն ինչի։ Եվ էլի ուզում եմ ընդգծել, որ հենց նրանց զողողությունների բերումով է, որ Արցախը այսօր թեկուս վիրավոր, բայց կանգուն է։ Եվ մեր ամենամեծ ծառայությունը մեր նահատակների հիշատակի առաջ կլինի այն, երբ մենք Հայաստանը կառուցենք նորովի, Արցախը կառուցենք նորովի։ Եվ ես ուզում եմ ասել, որ ընդամենը 2 օր առաջ հավանաբար տեղյակեք, որոշում կայացվեց, որ Արցախում պետք է իրականացվի 110 միլիարդ դրամի բնակարանաշինական ծրագիր Հայաստան համահայկական հիմնադրամի հետ։ Ես իհարկե հաշվարկները կանենք, բայց ուզում եմ ասել, որ մեծ հավանականություն կա, որ այս ծրագիրը, որը մենք կարող իրականացնենք 3 տարվա ընթացքում, համեմատելի է նախորդ 30 տարվա ընթացքում հիմնադրամի կողմից Արցախում իրականացված բոլոր ծրագրերի հետ, և չի բացառվում, որ ավելի մեծ է։ Ես ձեզ մի այսպիսի վիճակագրություն բերեմ։ Ուրեմն մինչև 2020 թվականը ներառյալ Հայաստան համահայկական հիմնադրամը 92 թվականից մինչև 20 թվականը Հայաստան համահայկական հիմնադրամում հանգանակվել է մոտավորապես 313 միլիոն դոլար 92 թվականից մինչև 2020 թվականի սեպտեմբերը։ Մենակ պատերազմի ընթացքում Հայաստան համահայկական հիմնադրամում հանգանակվել է շուրջ 220 միլիոն դոլար։ Պատկերացրիք, 28 տարվա ընթացքում 313 միլիոն դոլար, 2 ամսվա ընթացքում 220 միլիոն դոլար։ Եվ այն ծրագիրը, էլ եմ ասում, որ մենք Արցախում կիրականացնենք, դա թերևս պատմության ընթացքում Արցախում իրականացված ամենամեծ ծրագիրն է լինելու, որը ուղված է լինելու բնակարանաշինությանը, իրենց տներից զրկված քաղաքացիներին բնակարանով ապահովելու, և նաև ուղված է լինելու անհրաժեշտ ենթակառուցվածքների վերանորոգմանը, կառուցմանը։ Բայց ես ուզում եմ խոսել նաև Հայաստանի մասին։ Էլի մեր ընկած եղբայրների հիշատակի առաջ մեր ամենամեծ ծառայությունը պիտի լինի այն, որ մենք Հայաստանի Հանրապետությունը կառուցենք նորովի, Արցախը և Հայաստանը կառուցենք նորովի։ Որտեղ գիտեք, ես գալիս եմ արդեն այս ընթացքում 2-րդ մարզնա, որ այցելություն ենք իրականացնում, և անցնում եմ մեզ գյուղական համայնքների միջով, և տեսնում բակերում ձեր այդ ջերմոցները, տեսա ելակը արդեն ծաղկել է, և ակնհայտ է, որ մարդիկ հողի վրա աշխատում են, բայց գյուղի, համայնքի փողոցները տեսնելով, տները տեսնելով, հասկանում եմ, որ այդ աշխատանքը բարեկեցության չի վերածվում, համենայն դեպս այնպիսի բարեկեցության չի վերածվում, ինչպիսին այդ աշխատանքը արժի։ Մեր գյուղացին չարչարվում է, ճիշտը, հաճախ ծայրը ծայրին հասցնում է, շատ հաճախ ծայրը ծայրին չի հասցնում։ Ինչն է պատճառը, որ մենք այսքան աշխատում ենք, այսքան աշխատել ենք, բայց բարեկեցությունը այնուամենայնիվ չի ստեղծվել։ Այս հարցի շուրջ մենք պետք է շատ մտածենք,
եւ մեր մեծագույն խնդիրը պետք է լինի մեր երկրի անվտանգությունը եւ բարեկեցությունը ապահովելը եւ կառավարության խնդիրը պետք է լինի մեր երկրի անվտանգությունը եւ բարեկեցությունը ապահովելը եւ մենք պետք է կենտրոնանանք այս խնդիրը լուծելու համար պատերազմի արդյունքների հետևանքների մասով ես ելի ուզում եմ ընդգծել որ մեր ժողովուրդը 30 տարվա ընթացքում անվտանգությանը բանակին տվելա ամեն ինչ բացարձակապես ամեն ինչ 30 տարվա ընթացքում դուք կրել եք բազմաթիվ զրկանքներ հանուն անվտանգության հանուն բանակի հանուն արցախի եւ այդ առումով ուզում եմ ասել շատ կարեւոր եմ համարում որ պատերազմի հետևանքով ձեզնից որևէ մեկը իրեն պարտված չզգա շատ կարեւոր է եւ մեր ժողովուրդը իրեն պարտված չզգա ես ասել եմ որ այդ պարտության պատասխանատվությունը ամբողջությամբ ես վերցնում եմ ինձ վրա Ինչքան էլ դա ծանրա դաժանա, այո պարտությունը թող ինձ լինի, բայց հաղթանակը պետքա ձերը լինի։ Որովհետև ես հավատում եմ, որ հայ ժողովուրդը իր բարեկեցության, անվտանգության, երջանկության համար պայքարում պիտի հաղթի։ Բոլոր են հաղթանակները, որ ես 30 տարվա ընթացքում մենք կրել ենք այդ հաղթանակները ժողովրդիննա, նա, ձերնա, ձեզնի յուրաքանչյուրիննա եւ այդ զրկանքները, որոնք դուք կրել եք այդ հաղթանակի ամենամեծ վկայությունննա։ Պարտությունները, որ կրել ենք մենք, այդ բոլոր պարտությունները ես վերցնում եմ ինձ։ Բայց ես ուզում եմ սա ասում եմ ոչ թե որպես կարկախոս, ես ուզում եմ որ այս ամեն ինչի արդյունքում մենք որոշենք մեր անելիքները, թե ինչ պետք է մենք անենք։ Այսօր տեսեք ինչ խնդիր կա 21-րդ դարում մեր գյուղացին միջև այսօր ինքը բախվում է կարկուտի, ցրտահարության, ամենատարբեր բաների հետ 21-րդ դարում մարդիկ այլևս կարկուտը, ցրտահարությունը ընդհանրապես պրոբլեմ չեն երաշտը որովհետև 21-րդ դարում գյուղատնտեսության մեջ կա այնքան գիտելիք որ մարդիկ ոչ թե մտածում են թե իրենք ինչքան բերք պիտի ստանան տեսնեն, իրենք պլանավորում են թե ինչքան բերք ստանան։ Եվ դա ունի միանուն ինտենսիվ գյուղատնտեսություն։ Եվ մեր խնդիրն է, որպեսզի մենք մեր երկրի վարելահողերի շատ մեծ մասը դրենք ինտենսիվ գյուղատնտեսության տրամաբանության ներքո։ Այսօր Արմավիրի մարզում կա շուրջ 40,000 հեկտար վարելահող 40,000 հեկտար վարելահողից 14,000 հեկտարը ընդհանրապես չի մշակվում։ Իսկ ընդհանրապես, եթե մենք նայենք հարաբերության վիճակագրությունը ջրվող հողերի, ոռոգվող հողերի, մեր հարաբերության հողերի 74%-ը չի ոռոգվում, այսինքն անջրդի է, պատկերացնու եք 74%-ը։ Մեր եթե այս նույն վիճակագրությունը հելը Արմավիրի մարզի միջայլոց ամենակիչ չմշակվող հող ունեցող մարզերից է եթե չեմ սխալվում նույնիսկ ամենակիչը բայց եթե մենք վիճակագրությունը նայենք մեր երկրի մշակվող եւ չմշակվող հողերի մենք ինչ վիճակագրություն ունենք մեր երկրում 444,000 հեկտար վարելահող կա այդ 444,000 հեկտարից 216,000 հեկտար այսինքն 49% ընդհանրապես չի մշակվում Սա շատ կարևոր վիճակագրություն է, ինչ պետք է մենք անենք։ Եվ չի մշակվում նաև այն պատճառով, որ մեր երկրի այս հողերի 74%-ում ջուր չի հասնում, ոռոգման ջուր չի հասնում։ Ինչ պետք է մենք անենք, մենք պետք է այս 216,000 հեկտարը դնենք մշակման և ոռոգման տակ։ Մենք խնդիր պետք է դնենք, որ մեր երկրում Վարելահողին ջրի հասանելիության մակարդակը պետքա հասնի 90 եւ ավելի տոկոսի։ Մեր երկրումի միջայլոց մենք շատ լարվում ենք գլոբալ ջերմացման հետ կապված, բայց մեր երկրում ջրի պրոբլեմ չկա։ Մեր երկրում կա ջրի կուտակման պրոբլեմ։ Ամեն տարի մեր լեռներում 7 միլիարդ խորանարդ մետր ջուրա ձևավորվում գնում են լսվում է գետերը եւ մենք եթե այդ ջրերը
կուտակենք մեր երկրում այս վիճակագրությունը չի լինի, մեր երկրում չի լինի 216,000 հեկտար չմշակվող հող, մեր երկրում ընդհանրապես չպետք է լինի չմշակվող հող, այս հողերը պետք է մշակվեն, բայց այդ ամբողջ ջուրը մենք մեր հողի համար պիտի չօգտագործենք, որովհետև մենք ավանդական ոռոգումից պետք է անցնենք կաթիլային ոռոգման։ Այդ մնացած ջրերը հիմա շատ է խոսվում այն մասին, որ ջուրը 21-րդ դարի նավթն է։ Հիմա ես կխոսեմ այն մասին, որ մենք 21-րդ դարի երկու ամենակարևոր նավթերից շատ հարուստ ենք։ Մեր բարդույթները միշտ ձևավորվել են նրանից, որ մենք նավթ չունենք։ Հիմա դարը փոխվում է։ Մենք հիմա երկու ամենակարևոր նավթը ունենք։ Մնում է, որ ճիշտ օգտագործենք այդ երկու ամենակարևոր նավթերը։ Ինչ նկատի ունեմ։ Մենք պետք է կաթիլային ոռոգումով անցնենք ավանդական ոռոգումից կաթիլային ոռոգման։ Իսկ մնացած ջուրը մենք պետք է, այո, պետք է նաև ջրի արտահանման մեթոդներ մշակենք, ձևեր մշակենք, որովհետև աշխարհում ջրի դեֆիցիտը գնալով ավելի մեծանալու է։ Երկրորդը, ճիշտ է, մենք հիմա գյուղատնտեսական ապահովագրություն ենք մտցրել, որ կարկուտից, ցրտահարությունից ապահովագրություն ենք մտցնում։ Բայց մյուս կողմից մենք պետք է հակակարկտային ցանցերը այն ձևերում, այն դեպքերում, որ հնարավոր է, պետք է հակակարկտային ցանցը լինի, որ մենք կարկուտից չվախենանք ընդհանրապես։ Որտեղ ամեն տարի մենք նույնիսկ կամ ցրտահարությունը, կամ կարկուտը, կամ մի բան մեզ համար պրոբլեմա ստեղծում։ Այս պետք է լինի մեր ճանապարհը, և պետության ու կառավարության քաղաքականությունը պետք է լինի դա, որպեսզի դուք բոլորդ այն չարչարանքը, նույն չարչարանքը պետք է տեղի ունենա, բայց պետք է կրկնակի, եռակի, քառակի ավել, անգամ ավել արդյունք բերի։ Իսկ սրա համար էլ եմ ասում, պետք է մենք հաստատունք հայերով անցում կատարենք դեպի ինտենսիվ գյուղատնտեսություն, հաստատունք հայերով նաև, պետք է մեր ճանապարհները այնպիսի հուսալի լինեն, հլը տեսեք Լարսում ինչա կատարվում այսօր։ Այսօր Լարսում 600 ավտոմեքենա կանգնած Հայաստանի Հանրապետության, չի կարում անցնել, ինչի, որովհետև եղանակային պայմանները շատ վատն են։ Ճիշտ է, լուրեր կան, որ այնտեղ արհեստական խոչընդոտներ էլ կան, եւ այլն, եւ այլն, հլը այդ արհեստական խոչընդոտները զբաղվելը հեշտ է։ Բայց երբ որ ամբողջ երկրի տնտեսությունը ընդամենը մի ճանապարհի հույսին է, ընդամենը մի ճանապարհի հույսին է, որտեղ կարա քարաթափություն լինի, որտեղ կարա ջունգա, որտեղ կարա մեքենա փչանա կամ մեքենա վթար տեղի ունենա ու շապատներով չէ, օրերով փակվի այդ ճանապարհը։ Եվ հետևաբար, այո, այս նոր իրադրության մեջ մենք պետք է հաջորդ մեր խնդիրը դնենք, որ Հայաստանը պետք է ճանապարհներ ունենա, նոր ճանապարհներ ունենա, նոր կոմունիկացիաներ պետք է բացվեն։ Եվ ես ուզում եմ ձեզ ցույց տամ Հայաստանի գյուղատնտեսության զարգացման տեսլականի մասին ասի։ Ես ուզում եմ խոսեմ ընդհանրապես տնտեսության զարգացման տեսլականի մասին, եւ ձեզ ուզում եմ մի գրաֆիկ ցույց տալ։ Այս գրաֆիկը վերջին 20 տարվա ընթացքում, 21 տարվա ընթացքում պղնձի միջազգային գներն են։ Այսինքն, դուք տեսնում եք, որ պղնձի միջազգային գինը 2000 թվականից այս կողմ մոտավորապես 6-7 անգամ աճել է։ Հայաստանը պղնձի պաշարներով ամենահարուստ երկրներից մեկն է աշխարհում։ Ամենահարուստ երկրներից մեկը։ Եվ շատերը ասում են, որ պղինձը երկրորդ նավթն է 21-րդ դարի։ Եվ ակնհայտ է, որ պղնձի գները 21-րդ դարում լինելու են չափազանց բարձր, որովհետև էլեկտրոմոբիլների մեջ ամենաշատը օգտագործվում է, ամենակարևոր կոմպոնենտներից մեկը, որ օգտագործվում է շարժիչների մեջ, պղինձն է։ Բայց մենք նույնիսկ այդ հարստությունը, ինչպես ջուրը, այնպես էլ պղինձը մենք չենք կարողանում ամբողջությամբ օգտագործել, որովհետև մենք այսօր հանքաքար ենք արտահանում հիմնականում։ Բայց մենք պետք է խնդիր դնենք, որպեսզի Հայաստանում սահմանափակենք արդյունքում միջնաժամկետ հեռանկարում ընդհանրապես արգելենք հանքաքարի արտահանումը, և Հայաստանից հնարավոր լինի արտահանել միայն պղնձի պատրաստի արտադրանք։ Իսկ սրա համար ի՞նչ է պետք մեզ, սրա համար մեզ պետք է երկաթուղի։ Ինչի՞ է պետք երկաթուղի, որովհետև պղնձի ձուլման համար ընթացքում ձևավորում է մեծ քանակի ծծմբական թթու,
որը երկրից արտահանել, դուրս բերել, չենք կարող մենք այդ ծծմբական թթուն կուտակել։ Ինքը նույնպես ապրանք է, իսկ իր արտահանման համար պարտադիր պետք է երկաթուղի։ Եթե Հայաստանում լինում է պղնձի ջուրարան, սա ինչ նշանակում, որ գնացել էին գավառ, ժողովուրդը ինչ էր ասում, ասում էր, այ գավառի կաբելի գործարանը պետք է աշխատացնել։ Գավառի կաբելի գործարանը հնարավոր չի աշխատացնել առանց երկաթուղու և հնարավոր չի աշխատացնել առանց պղնձի։ Երբ որ մենք ունենանք երկաթուղի և երբ որ մենք ունենանք պղինձ որպես մետաղ, որպես հումք, ոչ թե հանքաքար, անխուսափելիորեն մեր հաջորդ խնդիրը պետք է լինի, որ այդ պղինձը Հայաստանում այնքան մշակվի, այնքան աշխատատեղ ստեղծի, որ այո գավառին էլ աշխատի, այն մյուս տեղերի նոր գործարաններ բացվեն, և սա պետք է լինի մեր պատկերացումը։ Եվ հետևաբար, եթե այդ պատերազմական շրջանում մեզ հաջողվի հասնել նրան, որ երկաթուղիները բացվեն, սա նշանակում է, որ մենք կունենանք հնարավորություն մեր ունեցած 21-րդ դարի երկրորդ նավթը շատ արդյունավետ օգտագործել։ Բայց այստեղ մենք պետք է գնանք որոշակի լուծումների, որովհետև գիտեք, որ մեր երկաթուղիները մասնավորապես դեպի Իրան և դեպի Ռուսաստան անցնում են Ադրբեջանով։ Եվ մենք պետք է այստեղ հասկանանք, որ չի կարող լինել այնպես, որ մենք իրանց տարածքով ճանապարհ ստանան, իրանք մեր տարածքով ճանապարհ չստանան։ Եվ այստեղ մենք այո պետք է կայացնենք նաև որոշումներ, որ մենք փոխադարձաբար այդ ճանապարհներից պետք է օգտվենք։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ մենք տարածաշրջանի նկատմամբ մեր հայացքը, մեր դիտանկյունը որոշակի պետք է փոխենք։ Ես այդ բարդ նախադասությունը ասում եմ և իրոք այդ նախադասության շուրջ մենք պետք է մտածենք։ Այո, ասված է և գիտենք, որ մենք տարածաշրջանում ունենք թշնամիներ, բայց ի վերջո եկեք արձանագրենք, ինչքան մենք ենք համարում թշնամի, այնքան էլ մեզ են համարում թշնամի, էլ ինչքան մենք ենք շատ համարում թշնամի, մեզ ենքան շատ են համարում թշնամի, ինչքան մեզ շատ են թշնամի համարում, մենք այնքան ավելի շատ ենք թշնամի համարում։ Եվ մենք այս իրավիճակի մասին պետք է մտածենք, որովհետև մենք տարածաշրջանում պետք է ստեղծենք Հայաստանի շուրջ որոշակի բարենպաստ միջավայր, իսկ որպեսզի Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր կարողանանք ձևավորել, պետք է մենք էլ կարողանանք փոխել մեր դիտանկյունը տարածաշրջանի նկատմամբ, բայց տարածաշրջանն էլ պետք է փոխի իր դիտանկյունը մեր նկատմամբ։ Եվ այստեղ առաջնային հարց է գալիս, անվտանգության հարցը։ Գիտեք ըստ էության, երբ որ ես ասում եմ 30 տարվա ընթացքում դուք բոլոր զոհողությունները արել եք, դուք այ բոլորդ, երեխեքը, մեծերը, տարիքավորները, բոլոր զոհողություններն արել եք հանուն անվտանգության։ Բայց մենք մի իրողության առաջ էինք կանգնած, որ մենք 30 տարի պատրաստվել էինք դիմակայել այն սպառնալիքները անվտանգային, որ գալիս են Ադրբեջանից, բայց մենք 2020 թվականին բախվեցինք մի իրավիճակի հետ, երբ որ Հայաստանի դեմ կռվում էին միանգամից Ադրբեջանը, Թուրքիան, վարձկանները, Պակիստանը։ Եվ սա էր իրողությունը, և սա ակնհայտ իրողությունը, և այլևս մենք պետք է հասկանանք, որ մեր անվտանգային մասշտաբները փոխվել են։ Եվ հետևաբար մենք այդ անվտանգային սպառնալիքներին դիմակայելու նոր բանաձևեր պետք է գտնենք։ Եվ այդ անվտանգային սպառնալիքներին դիմակայելու ամենակարևոր բանաձևը իմ կարծիքով հայ-ռուսական համատեղ զորախումբն է, որը արդեն գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Դուք գիտեք, որ Հայաստանում գոյություն ունի համատեղ զորախումբ։ Եվ իմ կարծիքով մենք պետք է առաջիկա մեր անելիքներում, քննարկումներում, բանակցություններում մտածենք հայ-ռուսական համատեղ զորախումբը տարածաշրջանային անվտանգության կարևորագույն բաղադրիչ որպես ավելի ուժեղացնելու ուղղությամբ։ Բայց մյուս կողմից
Սա չի նշանակում, թե մենք պետք է անընդհատ պատրաստվենք նորանոր պատերազմների։ Ընդհակառակը, սա մենք պետք է օգտագործենք տարածաշրջանի նկատմամբ մեր դիտանկյունը փոխելու եւ տարածաշրջանին օգնելու համար, որ իրենք էլ մեր նկատմամբ իրենց դիտանկյունը փոխեն։ Եվ մենք պետք է այնպես անենք, որ այս ջերմոցները, որ ձեր բակերում կան, այդ ջերմոցները դառնան իրական բարեկեցություն երեխաների համար։ Ուղղատնտեսությունը, գիտեք, այստեղ գալուց առաջ ես մի այսպիսի տեղեկատվություն եմ հավաքել։ Օրինակ, եւ երեխաները պետքա, հատկապես երեխաները դրա մասին իմանան։